Nasıl? Hayır. Benim takım tesemez. Boyov, Vusatov, Sinun. Çişte esku akçıkan çem tese, bayf kez tesnele bakın, lariz bak gerasnan te akçıkı tinça. Konman kolot kamandir. Uzun ez erku barı tağayit helki zasa. E peki o ne la borası? Nasıl? İntekez barçragun kalkitsun. Elbom skalindi. Լսին, բերած բացել մի տպի, կարող են գիտես ես չգիտեմ, թե աղջկա դիպլոմները դու ոնց ես ձերկ բերել։ Ոնց? Հոր փողերով, ոնց? Փողերի, փողերիս կապար։ Շատ անխելք կին ես, սրա նրա բամբասանքներից կարծիք ես կազմում, ամոթ է ամոթ։ Եթե ասում են, խոսում են, ուրեմն մի բան կա։ Այդ նույն ասողները քո տղայի մասին էլ է շատ բան ասում։ Հետաքրքիր է, դի չեն ասում։ Ասում են, որ Անուբն իրարից չի տարբերում, որ 8-րդ դասանից հանել եք, որ հետո խայտառակ չլինեք։ Այդտենց բան ասողը գլուխը պատին է տվել։ Իմ տղես բարձրագույն կրթություն ունի։ Այդ ո՞նց է հա, որ իմ աղջկա մասին ճիշտն են ասում, քո տղայի մասին սուտը, հա՞։ Լսեք, թքած այդ բամբասանքների վրա, այդ բամբասանքներն են, որ մեր տները քանդում են, քանդում։ Շատ ճիշտ է։ Բանա ես չեմ հասկանում, այդ բամբասողները բանը գործ ունեն, իրենց աչքի գերանը թողած, ընկել են աչքի փուշը գերանը սարկում, ես մոս մարդասողի։ Համաձայն, դեթախի, համաձայն։ Սելո բան ասում։ Օհ, Նինա ջան, գնուս տարակմա մի հատ դառը կոֆե բեր։ Ես ապել եմ, դուք ելեք դառը խմում։ Չէ դիկի Նինա, ես քաղցր եմ խմում։ Հա դու լետ ջան։ Նին ջան, ես նորմալ։ Սապել եմ։ Բամբասանքներ, բամբասանքներ։ Այս լրի կողնակից եմ, լրի։ Սարկազ գործեր, բամբասանքների գործնա, լրի։ Ախանցում են, բոտիտ կնուխնական։ Հայ ինչ ուզողություն։ Փողերս, դեմս, իպը, փողերը։ Աղջիկս գերազ արձիկ սովորած աղջիկ, փողերովս պիտի իմ թողեր։ Աստուրը, բոլոր դել կասկացում եք, որ արտակ ու սարյան միասին են, հա? Վստահ էինք, համոզված էինք, որ այստեղ են։ Դուրս է գալիս, իմ արտակը ձեր աղջկան փախցրել են։ Վայ դե հա էլի, հազար անգամ ասեցինք, վայ։ Բայց ինչի Նինա, ինչի՞։ Այսինքն… Մի րոպե, եթե փախցրել է, ուրեմն ծնողները դեմ են։ Հա, ճիշտ ես ասում, բայց դուք դեմ եք եղել։ Հա, ես դեմ եմ եղել։ Բայց ինչի՞։ Պահանջան, ես արտակին, մի խոսքով, ես արտակին չեմ ճանաչում, բայց սարայիս պատմածով արտակը ոչ ուսում ունի, ոչ աշխատանք, դրա համար նա չի կարող իմ աղջկան արժանապ վայել պահի։ Հլը մի րոպե։ Սպասի։ Մարած, պաստորեն արտակս իմացել, լավ որ դու դեմ ես։ Հա, իմացել է։ Բայ քեզ բան, Մարած ջան, ուրեմն դու իմ արտակի չես ճանաչում, նրան չես տեսել, նրա մասին ոչինչ չգիտես, միայն քո աչքա պատմելով նրա մասին կարծիք ես հայտնում ու հետո էլ դեմ ես այդ ամուսնությանը։ Վահան, աղջիկն իմ նախ ու ես եմ որոշում, թե որ տղայի հետ պետք է հանդիպի։ Ես էիք ուզում, հա՞, ուրեմն փողի պատճառով այդ ջահելների երջանկության վրա քար էիք գցում, հա՞, ամոթ է ամոթ։ Տենց էլ գիտեի, որ մի օր այսօրը գալու է ու քո պատճառով մենք ամաչելու ենք։ Չհասկացա, դեք ինձ մեղադրում ես։ Գոնե գլուխդ կախես մի հատ, էլ քոնն ես առաջ տանում, իհարկե մեղադրում եմ։ Դու լավ էլ գիտեիր, որ Սառան արտակին սիրում է, ու այդքանից հետո… Ապրես Լիդա ջան, բրավո, ցավդ տանեմ։ Տեսեք ինչ ես գալիս, մեր երեխաները վաղը կամ ինչ-որ կամուսնանան, Մարա, բա դու ո՞նց ես նրանց աչքերի մեջ նայելու, հա՞։ Էխ, Մարատ, ես քեզանի չէի սպասում։ Սխալվել եմ, աղբեր, սխալվել եմ, ընդունում եմ։ Արդեն շատ ուշ է։ Ինչ ես առաջարկում, ես իմ երեխայի լավ ապագայի մասին եմ մտածում, սխալվել եմ,
Ես էլ մարդ եմ, չէ՞, իրավունք ունեմ սխալվելու, թե ոչ։ Տեսնում ես, Վահան, ես ամեն ինչը քո պատճառով է։ Չհասկացանք, ես ի՞նչ մեղք ունեմ։ Բա պապս մեղք ունի։ Դու որ աղբորս առաջարկ ընդունեիր, գնայիր իր օֆիսում աշխատեիր։ Հիմա քո տղայի հասեին, սենց բաներ չէին խոսա։ Քո տղան չէին մերժի աղջիկ տալու։ Դո քեզ էր, քո աղբորն էր, դո շատ է լավ է մարի, որ նրա ձերի տակ չեմ աշխատել, ես ով ես տալիս։ Լսի ամոթ ամոթ էլի, գոնե սխալդ ընդունի էլի։ Տեսնում ես, այն մարդը գոնե իր սխալ ընդունա, իսկ դու չէ, քո պրինցիպներն ես առաշանում։ Ապրես նինջան, լիովին համամիտում քո հետ, մեծ ատաղով կինես։ Վահան ջան, ես Նինայի հետ համամիտ եմ, մի բան գիտեմ կյանքում, ու դրանով էլ առաջնորդվում եմ, եթե կարող ես լավ ապրես, ընտանիքդ լավ պահես, թեքած բոլոր պրինցիպների վրա, ամեն ինչ պիտի անես, որ ընտանիքի պատիվը բարձր պահես, այդ է պրինցիպը։ Ամոթ գոնե ընդունի սխալդ էլի, որ սխալ ես գոնե ընդունի, հա։ Լավ, հասկացանք, ընդունում եմ։ Ընդունում ես։ Հա, բայց մի պայմանով, ես խոսակցությունը փակում ենք։ Համաձայն եմ, էլ այդ մասին չենք խոսում։ Լի ջան, արի գնա կեսենյակ, քեզ մի հատ ընտիր մատանի եմ ցույց տալու։ Սառը ինձ համար, հա։ Արի գնա կասեմ։ Դուք խոսեք, գալիս ենք հիմա։ Այ ախպեր, դու քո անեծակի ձեռք տակ աշխատեիր։ Վահան ջան, գերագույն անեծակ ունեմ, բայց փորձը ցույց է տվել, որ հարազատի հետ աշխատել չի կարելի։ Տանը իմ անեծակ թե ոտ մարդ չի, բայց ես էլ եմ այդ ասում էլ, բայց ես դրա ձեռք տակ կաշխատեմ, նա ենթակայության տակ, բայց ես կաշխատեմ։ Ինչ ես կասում այդ մասին։ Նույն, հա։ Նինա, այդ մատանի ժամանակ նա կնի։ Հա, ասա, գալիս եմ, Վահան, ի՞նչա։ Դու ես մարդի կարոտը սոված սարը նստած ես, մեզ սեղան գրցի, միտած բան խմենք։ Հասկացա, հեսա բերմը։ Հանդիս կարանի բուսո չէ սոված սարը, հա։ Դիետայի վրա։ Յա, այդ քոնիդան էլ դիետայի վրա։ Տունը չի մի, ենորը սովածությունից ուշկը գենաց, բայց է նշանակմա։ Երկու առաջ աղբերս գնացել ենք հարսանիք, մի սեղան էին գծել, խորովածը պերենցին, թե դու կեր ես, Նինան էլ կերա։ Հայմա ես չեմ ասկանում, բա հարսանիքի խորովածը կարելա չուտ է, ինք իշտ ես ակ մարդիք էր այն։ Արնվազը պետքը գիլ լինես։ Շատ ապասեցի։ Գիլ, հա։ Ետա բերում։ Արնվազ։